Մոնղոլական գերությունից նրան հաջողվում է փախուստի դիմել, եւ նա հետաքրքիր է, որ գալիս եւ ապաստանում է իր վաղ մանկության առաջին կրթօջախ հանդիսացած Գոշավանքում, Նոր Գետիկի վանքը ժամանակին եւ Գոշավանք 1213 թվականին Մխիթար Գոշի մահվանից հետո հենց նրա անունով են սկզբնաղբյուրները հիշատակում այս վանքը։ Եւ այստեղից նա շարունակում է իր գործունեությունը, 1251 թվականից նա ղեկավարում է այստեղ եղած վանական դպրոցը եւ դառնում է փաստորեն այս վարդապետարանի առաջատար դեմքը։ Երբ մահանում է նրա ուսուցիչ վանական վարդապետը, ստացվում է, որ ուսուցչության, ավագ ուսուցչության գավազանը փոխանցում է նրան, եւ հետաքրքիր է, որ նա սերտ համագործակցության մեջ էր արևելյան վարդապետների մեջ առաջատար դեմքերից մեկի Վարդան Արևելցու հետ, եւ նրանք ընդհանուր օրակարգ էին ձևավորում Հյուսիսարևելյան Հայաստանում վանականների շրջանում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։